Բարև ձեզ բարեկամներ, եթերում իրականում հաղորդաշարի հերթական թողարկումն է, ձեզ հետ է Հայկ Նահապետյանը։ Երկու օր առաջ Երևանում Եվրասիական տնտեսական միության գագաթաժողովի հանդիպման ժամանակ թերևս արձանագրային բոլոր հանդիպումներից զատ եղան դեպքեր, որոնք լայն քննարկման տիրույթ մտան ոչ միայն մեզ մոտ, այլև այն երկրներում, որի ղեկավարները մասնակցում էին այդ գագաթաժողովին, նիստին, ստորագրվեցին մի շարք անհրաժեշտ վաղօրոք մասնագիտական խմբերի կողմից պատրաստված փաստաթղթեր, բայց եղան նաև դեպքեր, իրադարձություններ, որը ինքնին իր մեջ բավականին արտարուց երանգներ էր պարունակում։ Եվ այդ առումով այսօր մենք տաղավար ենք հրավիրել ազգային անվտանգության կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանին, բարև ձեզ պարոն Իսագուլյան։ Եվ այսպես խախտելով պաշտոնական արողակարգը, այն արձանագրությունը, ըստ որի Հայաստանի Հանրապետության այդ պահին ղեկավար ներկայացուցիչը վարչապետը պետք է դիմավորեր Ռուսաստանի Դաշնության նախագահին այնտեղ, որտեղ պետք է դիմավորեր, եւ որը որ չեղավ եւ ճանապարհվեց այնպես, ինչպես չեղավ, այսինքն որոշակի ակնհայտ արհամարհական կեցվածք, որը արևմտյան քարոզչեմիկան մեքենան եւ իր կարկառուն ներկայացուցիչները իդեմս, ասենք, քաղաքական մեկնաբան, քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Ստեփան Գրիգորյանի այդպես հրճվանքով ասում էր, որ Փաշինյանի Նիկոլը չկզեց ռուսական ցարի առաջ, դա երբ որ Ռուսաստանի Դաշնության նախագահը ժամանեց Հայաստանի Հանրապետություն եւ այն ինչ որ այդ նույն տրամաբանությամբ, երբ Փաշինյանի Նիկոլը օդանավակայանում բավականին ժամանակ սպասեց, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ դեսպանությունից կժամաներ օդանավակայան, օրինակ չգրեց, որ Փաշինյանի Նիկոլը կզեց ռուսական ցարի տակ։ Ինչու այդպես եւ ինչու մի քանի անվտանգության պաշտպանական շերտեր անցած վրացական ընդդիմադիր հակառուսական շատ հայտնի Ռուսთავի 2 հեռուստաընկերության թղթակիցը կարողացավ հայտնվել Վլադիմիր Պուտինի եւ Ղրղըզստանի նախագահի մոտ 2-2.5 մետր հեռավորության վրա, որը անվտանգության մեկ շերտ էր մնացել, հարց տալ, հարց, որը ինքը իր մեջ նաև որոշակի վիրավորական շեշտադրումներ էր պարունակում։ Ինչու այդպես պատահական էր, կանխամտածված էր, եթե այո, ապա ինչ միտում եւ ինչ նպատակ էր հետապնդում։ Ես չգիտեի, նոր իմացա, որ Ստեփան Գրիգորյանն արդեն քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր է։ Մարդ, որը 40 տարեկանում նոր սկսել է հայերեն սովորել։ Իր մայր լեզուն ռուսերենն է, իր հայրը ուրեմն սովետական սպա է եղել, ոչ պատահական տեղ ծառայելիս։ Ստեփան Գրիգորյանը այն պատգամավորներից էր գերագույն խորհուրդ, որի համար Մոսկվան դա իր ոչ միայն մայրաքաղաքն էր, այլ հայրաքաղաքն էր, եղբայրաքաղաքն էր, քույրաքաղաքն էր, որը նույնիսկ որպես Դաշնակցության ներկայացուցիչ, հա, գնացնդե Մոսկվա, խաղին մնաց, ոտը կոտրեց դիտավորյալ, որ Հայաստան հետ չգա։ Պատերազմի տարիներին, որ մնա Մոսկվայում։ Հիմա հանկարծ այդ մարդը ուրեմն ռուսական ցարի եւ նրա ինչ-որ բաների մասին է խոսքում։ Պարզ է, Ստեփան Գրիգորյանների նման ունենք Զոլյանի տղային եմ նայում, որ էլի ամբողջ ռուսական, բայց հանկարծ երեք ինչ-որ բաներ նվնվում էր, վնգստում էր, քանի որ վարչապետը այդ բառը շատ է սիրում օգտագործել, ես էլ եմ օգտագործում, թող չվիրավորվեն, էլի։ Պատերի տակ այսօր էլ մի հատ էլի երիտասարդ էր, որ Հրայր Թովմասյանի ելույթի հետ էր կապված ազգային ժողովում վնգստում Եղոյան էր ազգանուն, ինչ էր, կարևոր չի, բայց մենք սկսենք օգտագործել էլի վարչապետը մեկ-մեկ հետաքրքիր արտահայտություններ է օգտագործում, որ կարելի է օգտագործել հենց իրանց նկատմամբ։ Հիմա տեսեք, ամենևին կարևոր չի նույնիսկ արողակարգը մի կողմ, որտեղ շատ դեպքերում երկրների ղեկավարների անձնական փոխհարաբերությունները շատ մեծ ազդեցություն են ունենում այդ պետությունների փոխհարաբերությունների եւ պետությունների միջև ցանկացած գործընթացի համար։ Այդ առումով վառ օրինակներ կան, վառ,
Ընդհանրապես, հա, երեք Ռուսաստանում էներգետիկայի հետ կապված այդ միջազգային համարը, եւ որ Շրոդերը նստած էր, Պուտինի վերաբերմունքը նախկին Գերմանիայի կանցլերին, երբ որ պատմեց թե ինչպես են հյուսային հոսք առաջինը կառուցել են, բարձր դեռ ժամանակին Հելմուտ Քոլը, մյուսները բավականին մեծ ներդրում ունեցել են, աջակցություն ունեցել են, բայց դեռևս այդ բարեկամությունը մնում է եւ այդ բարեկամության շնորհիվ հավատացեք, որ շատ հարցեր ոչ թե որոշվում են պետությունների առաջի դեմքերի մակարդակով, հենց այն մարդկանց մակարդակով, որոնք պահպանել են այդ լավ հարաբերությունները։ Հայաստանն էլ այդ մարասով բացառություն չի, օրինակ բոլորը գիտեն Քոչարյան եւ ասենք Պուտին փոխհարաբերությունները շատ լավ ընկերական։ Եվ շատ կարևոր է, որ այս պարագայում, երբ որ պրոտոկոլը ուզում ես խախտել, խախտես ի օգուտ քո ռազմավարական գործընկերոջ։ Ոչ մեկի պագոնները նաև Փաշինյանի թրաշը հաստատ չէր թափի։ Եթե ինքը իջներ, նույնիսկ եթե գնար օդանավակայանում դիմավոր էր, ոնց որ հատուկ է, երբ որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական ներկայացուցիչ պետության ղեկավար է գնում։ Դրանով ինքը եւս մեկ անգամ ընդհակառակ կջերմացներ, այլապես հետո ինչու գնաց ճանապարհելու։ Էն էլ աղերսանքով, խնդրելով, որ ինչ որ բան թույր է եղել, ինքը պետք է գնա, եթե փորձեն հերքել, սա։ Այդ հարցի պատասխանը ձեզանից լսենք ինչու գնաց։ Գիտեք, ես չգիտեմ ինչու, արդեն ավարտվել էր ամեն ինչ։ Եվ Պուտինն էլ այդքան երկար մնացել էր, որ Ռոհանիի հետ որոշակի հարցեր դեռ մինչև վերջ քննարկված չէր։ Երբ որ դեսպանատան հանդիպել է Տիկին Բելա Քոչարյանին եւ մեկնել է օդանավակայան, հայկական կողմից է աղերսանք եղել, որ ուրեմն ընդունի այնտեղ օդանավակայանում Պուտինը Փաշինյանին, որտեղ ինչ հարց են քննարկել, ես տենց էլ չհասկացա։ Եվ նույնիսկ այն վերջի հրաժեշտի պահը, որ զորով ուզում ես ինչ որ մեկին գրգես ինքը երբ որ ձեռները դրել է, որ չի ուզում այդ մերձեցումը լինի։ Գիտեք, չի կարելի, կամ Ստեփանի Գրիգորյանիկների նմանները, հա, այդ տախտուկը, չգիտեմ, պրոֆեսոր ասեցիք, ես 5 տարի այդ մարդու հետ պատիվ անպատվություն եմ ունեցել ազգային գերագույն խորհրդում նստելու, հիմա եմ ասում անպատվություն, դե ժամանակ թվում էր, թե դե լավ, տղա է ինչ որ բան հասկանում եմ։ Դե այնքան դրամաշնորհներ, որ ստացել է դրսի այդ ֆոնդերից կարելի ակադեմիկ էլ ասել։ Ադրբեջանից, ես միանշանակ եմ ասում, դրսի ֆոնդ չկա, կա ադրբեջանի փող, որը Հայաստան Չէ, պիտի հստակ ասեմ, ադրբեջանական փողերը ինչ որ մարդկանց միջոցով գալիս են Հայաստան, որպեսզի Հայաստանում ստեղծեն իրավիճակ, որը ցեդարանելու է Ադրբեջանին ու Թուրքիային։ Պետք է արդեն հասարակությանը շատ հստակ ասել, թե չասենք Սորոս։ Ինչ որ միջազգային հիմնադրամներ, այդ հիմնադրամները ո՞նց են ձևավորվում, ինչ որ մեկը պիտի փող տա տեղ։ Ինչ այդ մարդիկ, ասենք ինչ որ Ադրբեջանը տալիս է, որ այդպեսի այդ ֆոնդերի միջոցով Հայաստանում այդենց Ադրբեջան թուրքամետները ուրեմն գործողություններ կատարել, որը բխում է բացառապես Ադրբեջանի շահերից։ Պետք է արդեն ասել, բոլորն իմանալ, որ գրանտակերները դրանք Ադրբեջանի փողերով Հայաստանում ի օգուտ Ադրբեջանի աշխատող սերիկաներ են։ Եվ վերջ այդ հարցը պետք է փակել, այլևս բոլորս պետք է դա ասենք։ Հիմա պատկերացրեք, ասում եմ, որ շատ լավ կլներ, որ այդ անձնական հարաբերությունները լիներ այն մակարդակի, որ պրոտոկոլ, հասկանում եք, որ Իսկ այդ ասում են առանց փողկապների հանդիպում, շատ դեպքերում ինչի են դա անում, այսինքն ամեն ինչ մի կողմ են դնում, որ զրույցը ավելի անկեղծ ու անմիջական ստացվի։ Դե լավ, եթե այդքան անկախ եք, այդքան ինքնուրույն եք, այդքան ինքնավստահ եք, բայց հետո եք աղերսում, որ գնաք օդանավակայան, վերջում էլ թաթիկով սենց անեք։ Դուք ուրեմն հայտարարում եք, որ Ալիևը, որի հետ վերելակում հանդիպել եք, ինչ կիրթ տղա է, ինչ լավ տղա է, եթե կար դեմը խալի էլ կփռեք, կպարկեիք էլ, շատ հետաքրքիր է, պարոն Նահապետյան, ախր երբ որ այս կարգի երևույթների ականատես ես լինում, տեսնում ես, թե այս թավշա մանուկները ոնց են ոտնատակ տալի պետության արդեն, ուրեմն պատիվն ու վաստակը, պետության ինքնասիրությունը ոնց են ոտնահարում։ Ես զարմանում եմ, ոնց կարելի է հանդուրժել մեր հասարակությունը, մեկ-մեկ էլ նույնիսկ իհարկե կոմենտ գրողներն էլ հայախոս ադրբեջանցիներ են, ովքեր հանկարծ դրական բան է սկսում են հայել, դա էլ պետք է անկեղծորեն ասել, բայց մինչև երբ ենք մենք սա հանդուրժելու։ Ու տեսեք ինչքան հետաքրքիր է, տեսեք, մեծ պետության ղեկավարը, ով արժանապատվությունը գիտի ինչ բան է։
Մենք պետք է ուրախ լինեինք, որ Արցախի առաջին նախագահ, Հայաստանի երկրորդ նախագահ այդքան լավ հարաբերություններ ունի Ռուսաստանի նախագահի հետ։ Ինքնին դա քաղաքական կապիտալ է։ Եվ տեսեք, որ այդ մարդը այնքան հավատարիմ է որպես ընկեր, որ եթե ընկերոջը բանտում ապորենի նստացրել են ապիկար իշխանությունները իդեմս Նիկոլ Փաշինյանի, ինքը գնում է տիկնոջ հետ տեսակցության։ Այսօր էլ մեկը կա են, էլի չհաջողված արտակարգ ու լիազոր դեսպան Պապյանը արա։ Ասում է դե իրանց տարածքում են ընդունել, քանի որ դեսպանատունը ռուսական տարածք է, այ անմորուս։ Ես զարմանում եմ, մարդիկ դեսպան են աշխատել։ Հայաստանն են ներկայացրել, օրինակ ինքը Կանադայում։ Ճիշտ է, ասում են դեղա ավելի շատ պանրի առևտրով է զբաղված, գինու առևտրով։ Բայց դե ամենայն դեպս այդ մակարդակի դեսպան է եղել։ Հիմա ասեք այդ արտահայտությունը քեզ թվում են չգիտակցող, չհասկացող մասսաների վրա պետք է որոշակի ազդեցություն ունենա։ Սա է ողբերգությունը։ Նահապետյան ջան, որ մենք ըստ էության մսխում ենք ամբողջ այն կապիտալն ու պոտենցիալը, որ մինչև հիմա ստեղծվել է։ Ինչ է, որ մեկը հոգեկան հիվանդ է, ու իր այդ հիվանդ երևակայության արդյունքում այդ պահին ինչ որ քայլ է կատարում, հետո զղջում է իր քայլի համար, բայց արդեն ուշ է, արդեն այն դրականը, որ կարող էր լինել, անցավ։ Պարոն Իսագուլյան, ես ուզում եմ այստեղ մի փոքր ճշգրտում անել։ Դուք ասում եք այն ինչ որ տեղի ունեցավ, դա այդպես ստացվեց, իր կողմից քայլեր եւ այլն եւ այլն։ Իրականում մեր ռազմավարական դաշնակիցը, որը գործնականում ամրագրված է պայմանագրերով եւ փոխադարձ պարտավորություններով, այդ երկրի ղեկավարի հանդեպ ստեղծում է մի վիճակ, որտեղ ասենք արհամարհական վերաբերմունքը եւ այդ մարդուն նվաստացման փորձերը դա այնքան ակնհայտ է, որ ասենք նույն Նիկոլ Փաշինյանի օգտին չի խոսում, այսինքն ինքը ինչա այդ ամենը չի հասկանում, թե ուղղակի իրեն ասել են, այսպես պետք է անես ու վերջ։ Այլ այլընտրանք չունի, ուզում եմ հասկանալ, եթե ասել են, հա, այդ մեզ թվում է թե նվաստացրեց, չնվաստացրեց, այդպես մտածում էին, հա, այդպես ինքը նվաստացավ։ Եթե դիմավորելը տեն բախես վազում այրոպորտ, օդանավակայան։ Ասում են իրենց առաջ Գասպարինն է գնացել։ Ասում են Վարկես Գասպարին պարկելա։ Չէ, ասում են ինքն է ուղարկել, իր այդ շտաբ տարել այնտեղ, հիմա ժողովուրդը խոսում է։ Թող ստուգեն։ Ասում է Պուտինի ինքնաթիռի բանի տակ պարկել է, որ մինչև չընդունի Վլադիմիր Պուտինը ուրեմն Նիկոլ Փաշինյանին, ինքը այդ պարկած տեղից չի լե, դե հումանիզմից ելնելով, մարդասիրությունից ելնելով էլ Պուտինը ուրեմն Փաշինյանին ընդունել է։ Դրա համար եմ ասում, եթե կարելի է ի սկզբանե ամեն ինչ նորմալ անել, ամեն ինչ նորմալ ընթանար, վերջապես մեզ համար ամենակարևորը, պարոն Նահապետյան, մեր երկիր միաժամանակ եկել է մեր հարավային Իրանի Իսլամական Հանրապետության նախագահը, որը շատ կարևոր նշանակություն ունի Հայաստանի համար, ըստ էության երբեմն եղել է, որ դա միակ կյանքի ուղին է եղել Հայաստանում։ Այո, Էն էլ պատերազմը։ Մենք գոնե լավ գիտենք այդ 90-ականներին։ Եվ մյուսը մեր ռազմավարական գործընկեր երկրի նախագահ։ Երկուստ էլ մեր համար մեծ նշանակություն ունեցող։ Ընդ որում դա պատահական չի արվել։ Որ ամենևին հանդիպել։ Այո։ Եվ ստեղ էլ շատ կարևոր հայտարարություններ արեցին կապված արևմուտքի հետ։ Պետք է ինքես պահում ես հիվանդ մանուկի նման, հետո ինչ որ մեկը հուշում է, որ սա ծանր հետևանքներ կունենա քո համար, վազում ես օդանավակայան։ Գասպարին էլ հետը տանում ես։ Հիմա գիտեք, սա է ողբերգությունը, պարոն Նահապետյան։ Մենք իրավունք չունենք, հիմա էլ տեսեք, Սահմանադրական դատարանի նախագահի երեկվա փայլուն ելույթի ես կասեի։ Երևում է, որ այդ տգետները ազգային ժողով չեն հասկանում, թե Սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թոմասյանը ինչ է ասել։ Ու այսօր մեկնաբանությունները կարդում ես, զարմանում ես, դե լավ, մենք վերջապես ուր ենք տանում այս ժողովրդին։ Ասում եմ, հասկանամ այդ մենք-ով է, էլի, որտեղ անդադ ասում ենք մենք, ինձ թվում է, թե Հայաստանում ինչ ներքաղաքական լուրջ խմորում, թիրախային, ասենք, անձինք կամ կառույցներ, որ վերցնում են, դրսի արտաքին քաղաքականության վեկտորի առերևույթ իբր պահպանում, բայց ներքուս լուրջ դրա դեմ պրոցեսներ, այս ամեն ինչ կառավարելի պրոցես է։ Եվ ընդհանրապես ասենք Փաշինյան Նիկոլը իր կառավարությունը եւ այլն ամեն հրաշալի գործիքն են, որը դյուրին կերպով օգտագործում է։ Այդպիսի քայլեր չէին կարող անել ոչ Լևոն Տեր-Պետրոսյան, ոչ Սերժ Սարգսյան, ոչ Ռոբերտ Քոչյանի հանդեպ հասցեին եւ որոնք ասենք գայթակղվեին պահի տակ այդ էյֆորիայով։
որ իրենց նկատմամբ ենթադրենք Անապետյան, ես ձեր հետ շատ հարցերում կհամաձայնվեի, ախր այդ տերը ենթադրենք Նիկոլ Փաշինյանի տերը։ Սորոսն է կամ չգիտեմ ով է, Արնո Հակոբ է, Ամերիկայի դեսպանի վարորդն է, ով է կարևոր չի։ Բայց երբ որ ինքը սկզբնական դրսևորումը դիմավորելուց այդ կարգի էր, այդ նույն տերն է, եթե հրան, բայց այդ նույն տերը ասել է հետո գնացեք այրոպորտում վնգստացեք։ Սա է անհասկանալի, բայց հետո խես վազել այրոպորտ, խես ժամուկես, ինչ ես աղաչել, ինչ ես խնդրել։ Բայց տերը չի ասել, տղա ջան, որ քեզ սենց ես պահել, բա այրոպորտ քեզ գնացել։ Պարզ երևում է, որ եթե նույնիսկ ինքը գործիք է, ապա անկանխատեսելի գործիք է։ Ճիշտ է, շատ համաձայն եմ։ Իր տիրոջ համար է անկանխատեսելի։ Այո, անկանխատեսելի, համաձայն եմ։ Կարող է հանկարծ պատերազմ հրահարի սկսի, մեկ էլ ինքը թողնի փախնի, երկիրը մնա օրինակ առանց գերագույն գլխավոր հրամանատար Նիկոլ Փաշինյանի, ինքը իր ընտանիքով փախնի ու ամեն ինչը տա թուրքերին ու գնա։ Մի հատ էլ թուղթ ստորագրի։ Այս սա է վտանգավոր։ Հիմա ես համաձայն եմ, պարոն Ապետյան։ Այո, ինքը տեր ունի։ Բայց այդ տերը մի դեպքում ասեց, սկի մի իջի ներքև, այնտեղ որ պարտադիր տիշն ես, աշխարհում տենց երևույթներ չեն, որ գոնե ճիճնեն են ներքև։ Դրան մոտելի դիմավորես։ Երկու քայլ ներքև իջնելը, ինչ է, պագոններդ կընկներ։ Հարցը Պուտինը չի նույնիսկ։ Դե լավ, Լուկաշենկոին ինքը իջավ ներքև, այնտեղ գրկակառվեց։ Այնտեղ որ Լուկաշենկոն իր մոտել ասեց, դու նոր թազանգ ես, Ալիևը իմ շատ հին ընկերն է ու լավ ընկերն է։ Դրան դու իջնում ես ներքևը, պաճպճում ես, գրկախառնվում ես, բերում դեմդ նստացնում ես, դրսում դիմավորում ես, իսկ Ռուսաստանի կոնտրաստ է ուզում ստեղծի։ Ախր իր բանով էլի ընկալումով։ Գիտեք, ախր պարոն Ապետյան, ինչ չես ուզում այս թեմաներով ասում, միլիոն անգամ մենք պետք է շատ լուրջ թեմաներից խոսանք, բայց ամեն անգամ այդ կարգի երևույթներից հետո ստիպված ենք լինում ուրեմն այս կարգի թեմաներ քննարկել։ Դրա համար եմ ասում, այս մարդը լուրջ խնդիր ունի, մենք պարտավոր ենք։ Իդեպ այդ սիմպտոմներից է, կարելի է քաղաքացիական նախաձեռնությամբ հանդես գալ եւ մեր վարչապետի լուրջ ստուգման ուղարկենք առողջական, հատկապես հոգեբանների մոտ։ Որտեղ այդ դրսևորումները, այդ մեկ-մեկ այլանդակ զայրանալը, մեկ-մեկ իբր թե քնքուշ թավշա դառնալը, մեկ չդիմավորելը, մեկ վազել այրոպորտում խնդրելը, որ ընդունի Գասպարին էլ տանել պարկացել։ Իդեպ ասեմ, այդ անկախատեսելիությունը սիմպտոմներից մեկն է։ Դա սիմպտոմը անկախատեսելիությունը, դա հիմա ստիպված ենք արդեն բաց եթերով ասել մեր հասարակությունը թող հասկանա մենք ում հետ գործ ունենք։ Խեղճ հասարակությանը զոմբիացին մանիպուլացիաներով բերեցին մի վիճակի, որ այդ հասարակությունը արդեն չի գիտակցում իր արարքների նույնիսկ բանը։ Հետևանքները ինչ կարող են լինել։ Ես չգիտեմ ուղղակի։ Իդեպ այդ հանդիպումների ժամանակ այն ինչ որ այսօր լինելով հյուրընկալող երկիր, այսինքն այդ առումով ինքը որոշակի առավելություն ունի մյուսների հանդեպ, հա, տանտերա։ Ասենք չքննարկվեց մեր երկրի, մեր ժողովրդի համար շատ կարևորագույն մի քանի հարցեր, որ ուղղակիորեն կարող էր այդ հանդիպման ժամանակ եւ այդ շրջանակներով, ասենք որոշակի նաեւ պատասխաններ ակնկալվել։ Մասնավորապես խոսքը գազի գնն է վերաբերվում, լարսում այդ կուտակումներին, երկաթուղու հետ կապված են ինչ որ հիմա այստեղ անում են, Արցախի հետ կապված, այսինքն բացառապես մեր ժողովրդի, մեր երկրի պետության ուղղակի կենսագործունեության հետ կապված, մեր լինելիության հետ կապված կարևորագույն հարցերից բացառապես ոչ մի բան քննարկում չի եղել։ Տեսեք, նույնիսկ շատ հետաքրքիր է, բոլորը նկատել են դա, բոլոր երկրների ղեկավարները։ Բոլորը իրենց խոսքը սկսում էին շնորհակալական խոսքով ուղղված Նիկոլ Փաշինյանի։ Այո, բացում է այդպես է, ով այդպես։ Պուտինը Նիկոլ Փաշինյանի անունը ոչ միայն չի տվել երբևէ։ Չի տվել։ Ասում են բանի ժամանակ էլ են ազատ բանի ժամանակ որ դե լավ ընդմիջումներ է լինում միշտ փորձել է երբ որ Վլադիմիր Պուտինը տեսել է որ Նիկոլը շրջվել է ուրիշի հետ սկսել է խոսալ որ այս մարդու հետ չխոսա փաստեր են դրա Իդեպ ձեր ասածը ես երկրորդ եմ ինչպես երբ որ մինչև շենք բարձրանալը Բաղրամյան 26 Բաքում պատի տակ երբ որ կանգնում նկարվում էին լրագրողները Այնտեղ յուրաքանչյուր ոք գիտեր իր տեղը կանգնելու, երբ որ պատի վրա իր երկրի դրոշն էր։ Ուրեմն Հայաստանի դրոշը դիմացից որ նայում եք ձախ կողմում էր, որտեղ կանգնեց միանգամից Տիգրան Սարգսյանը։ Իդեպ իրան ասված էր, որ կանգնի այդտեղ, որտեղ ինքը չգնաց կանգնելու այնտեղը, որտեղ Եվրասիական տնտեսական միության խորհրդանիշն է, իսկ դա մեջտեղում է, որի մի կողմը ուրեմն այդ Ռուսաստանի Դաշնության
դրոշի մակետներ պատին նկարված, մյուսը Ղրղզստանի։ Այսինքն Փաշինյան Նիկոլը վաղօրոք Տիգրան Սարգսյանն ասել էր, որ գնա Հայաստանի այդ դրոշի ներքո կանգնուն ու դրոշ չէր, այսինքն երագույնի, որ ինքը գնա Պուտինի կողք։ Ես հիմա շարունակությունը ասեմ, երբ որ լրագրողները նկարեցին, ակնհայտ էր, որ այդտեղ Պուտինի կողք կանգնելու որպես Եվրասիական տնտեսական միության պատասխանատու անձ, ինքը ամենայն հավանականությամբ հույս ուներ հետը զրուցելու։ Եվ այդ պահին, երբ որ ինքը մոտեցավ, որ փորձ էր անում զրուցել, մեկ էլ այդ պահին զրույցի բռնվեցին Պուտինը եւ Ղրղզստանի նախագահը։ Ակնհայտ ինքը ուզում էր ինչ-որ բան խոսել եւ իրականում Պուտինն էր խոսում Ղրղզստանի նախագահի հետ, հավանաբար այն դիմավորումը, որ Փաշինյանը արել է, մենակ չէ, գիտեք, նույնիսկ այն մեսիջները, որ ժամանակին ուղարկվել են, նույնպես եմ կրկնում։ Ով բայց Ռուսաստանը 2008 թվականի մարտի 1-ի մեղավորներին լավ գիտի։ Ու գիտի, որ մեղավորներից մեկը Նիկոլ Փաշինյանն է, Լևոն Տեր-Պետրոսյանի, Ջհանգիրյանի մյուսների հետ միասին։ Բայց հիմա այդ մարդը երբ որ ժամանակին շնորհավորում էր, սա պետք է հասկանա, որ լավ գիտեն ով է, գիտեն որ մեղավորը ինքն է։ Բա անմեղ մարդուն են էլ այդ մարդուն գերոջը, որ պարզ հայտարարում է, որ 10 տարի Անդրկովկասում կայունության ու ուրեմն անվտանգության երաշխավորը եղել է կոնկրետ Քոչարյանը։ Եվ Ռուսաստանի ամենածանր ժամանակ, երբ որ այդ երկրի մասնատման գործընթացներ գնում։ Եթե դա չի հասկանում այս մարդը, ինքը ինչ թվում է թե գիտեք ամենավատը այն է, որ Նիկոլ Փաշինյանը, որտեղ ինքը տենց է մարդկանց նկատմամբ, մարդուն իր հետ տանի, հա, մահվան, հետո դրան լքի ու անցնի։ Գիտե պետք է սիմպտոմ, այդ անհավատարմությունը։ Հիմա ինքը գիտի բոլոր իր նման են, չէ։ Պուտինը ցույց է տալի, որ ինքը դրա նման չէ, հատկապես Տիկին Բելլայի հետ հանդիպումը շատ կարևոր էլի մեսիջ է։ Հիմա ճիշտ է այդ ՀՀՇ-ական մամուլը, Նիկոլական մամուլը, Նիկոլի վկանները, Լևոնի վկանները, այն վնգստացողները, հա, բոլորը որ դա դե ինչ գիտեք, ինքը գնացել է խնդրի, որ միջնորդի Նիկոլին, որ բանային ազատեն, Ռոբերտ Քոչարյան, լավ ամոթ, այդ ձեր ախմախությունները կներեք բարիս համար, այդ վնգստոցները պահեք ձեզ։ Ժամանակն է դուք հասկանաք, որ մարդիկ կան ում համար ընկերությունը դա ամեն ինչ է։ Որտեղ դուք կյանքում ընկեր չեք ունել։ Եվ հետաքրքիր է այդ ձեր դիտարկումը եւ հաշվառներով մենք եւս Երևանում ենք բնակվում, ունենք բավականին ընկերներ, մտերիմներ տարբեր շրջանակներում, շատ տիպիկ բնութագրական է։ Մեծ հաշվով Փաշինյան Նիկոլը ընկեր չունի։ Սա եւս սիմպտոմներից մեկն է, այն ինչի մասին խոսում ենք, ասենք անկախած տեսելությունը, ասենք այդ սելֆիները, հիմա այս սելֆին կան, որտեղ մեքենայի մեջ միասին նկարվել են, հա։ Մեր քաղաքագետներից մեկը Հրանտ Մելիք-Շահնազարյանը լավ դիտարկում ասեց, միգուցե այդ սելֆին Աշոտիկի տղայի համար, խոսքը Նիկոլ Փաշինյանի տղայի, այսինքն Թորան համար որպես պատմական ու շատ լավ է, որ պապը նկարվել է աշխարհի, ասենք, հզոր տերությունների ղեկավարների հետ, բայց մեր երկրի համար դա շատ կարճ ժամանակ հետո առ ոչինչ է։ Եվ այդ ինքնասիրահարվածությունը կամ նարցիսիզմը, որը որ ակնհայտ է մեր այսպես Փաշինյան Նիկոլի համար, դա օրվա այն դոզանա, որ ինքը անպայման տիստանա, ինքը իրեն նկարի տարբեր տեղերում, այդ ինքնասիրահարված կեցվածքը, նարցիսիզմը, ինքնասիրահարվածումը եւս հայտանիշ է, այնպես ինչպես օրինակ անկանխատեսելիությունը, այնպես ինչպես մարդկանց հաճելի լավ Երևանը արդյունավետ առաջին հայացքից, բայց իրականում ասենք պրոֆեսիոնալ գցող լինելը, որը բավականին շատ է այդ անձի կենսագրության տարբեր տարիներին։ Ես ուզում եմ նաև ձեր կեցվածքը այնուամենայնիվ եւ ձեր գնահատականը Սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ իշխանության վերաբերմունքը եւ ըստիս մի խիստ աննախադեպ բան, որտեղ սուտը կեղծիքը այլև կարող են անել այն կառույցները, որոնք ի պաշտոնե կոչված են օրենքը, արդարությունը, ճշմարտությունը պաշտպանելու։ Մասնապես խոսքը դատախազությունն է վերաբերվում։ Երբ են երկու երիտասարդներին, որոնք ընդամենը դատավոր Աննային հարց էին տվել, մյուսը նկարել էր այսօր արդարադատության խոչընդոտման հոդվածով անազատության մեջ են եւ քրեական նյութ հարուցվել։ Եվ այն մարդիկ, ովքեր Սահմանադրական դատարանի դատավոր
Գյուլումյանի նկատմամբ ակնհայտ եւ ձեռքով էին կպել եւ վիրավորական խոսքեր էին ասել, պարզվում որ դատախազությունը հայտարարություն էր տարածել իբր Տիկին Գյուլումյանը իր այդ դեպքի հետ կապված գրությունը, որ ուղարկել է դատախազություն, այնտեղ նշվել է, որ այդ անձինք ոչ թե իր անձին են կպել, այլ վերացական դատարանին։ Եվ Տիկին Գյուլումյանը երեք հրապարակավ ասաց, որ նման բան չի եղել, ինքը դատախազության նման գրություն չի տվել։ Այսինքն դատախազությունը կարող է երկրի բարձրագույն դատական օրգանի դատավորի մասին, ասացի մասին ակնհայտ սուտ բաներ գրի։ Դե եթե վարչապետը ակնհայտ ստեր է ասում հրապարակավ, հեռուստատեսությամբ, հարցազրույցներով ու մարսում է, ակնհայտ ստեր, բացահայտված է մարտի 1-ը, սպանությունները բացահայտված են, այս մեկին գտել են, կոռուպցիա չկա, օլիգարխներ չկան, դե դա սիմպտոմներ է, պարոն Իսագուլյան, այդ դուք մենք գնահատում ենք, որ դա մարդկային սիմպտոմներ է, որը հետո կբացահայտվի թե ինչ սիմպտոմ է, բայց ու դատախազությունը սիմպտոմով չի ապրում։ Հիմա այդ սիմպտոմների պատճառով, Նիկոլ Փաշինյանի սիմպտոմների պատճառով դատախազություն, շատ մարդիկ, դատավորներ շատ, հա, անցել են կարմիր գիծը։ Եվ հասկանում են, որ եթե վերադառնանք օրինական պետություն, իրանք լինչի դատաստանին են արժանանալու։ Իրանք առնվազն ցմա բանտարկությունը իրանք բոլորի համար արդեն կա, որտեվ այն կարգի խախտումներ են արել պետական դավաճանության հասնող, որ իրանք հիմա այս մարդիկ իրանք կյանքի գնով, ստով, որտեվ ամբողջ կյանքները սուտ են խոսացել, պետք է պահպանեն, որ հանկարծ այս ռեժիմը չփոխվի։ Պատկերացնեք այս դատախազի վիճակը, երբ որ իրան դեմ տան պատին ու ասեն տղա ջան, մի հատ այս հարցերիդ պատասխանները տուր։ Այս երկու ջահել տղան ինչ էին արել, կողքից քայլել են իլուր աշխարհին, ցույց են տալի, ուղիղ հերարցակումով արդարադատությանը։ Այս Աննա բանը Դանիբեկյան, այսինքն քնած դատական գործընթացի, փողոցով քայլելուց, իրա չգիտեմ ընկեր ունի թե չունի, boyfriend ասում են ունի, այն ԲԴԽ-ի նախագահն է, դրա հետ հանդիպման ժամանակ այդ ամեն տեղ ինքը բան է, դատական պարտականություններ է կատարում, դատարան է հանդես գալի որպես։ Եթե կողքից մեկը քայլում է սեր է խոստանում, մարդը պիտի դատապարտի, որտեղ խոչընդոտել է արդարադատությանը, այսինքն Աննա Դանիբեկյանը քայլող արդարադատություն է։ Դատախազությունը ես ասել եմ, որ դատախազը Ադրբեջանի ազգային հերոսի կոչում արդեն ստացել է, բայց ելույթ ձգտում է երկրորդներ ստանա։ Մտածում եմ, որ երկու հատելի ինչ որ ադրբեջանական գյուղում իր արձանը պիտի կիսանդրին կանգնացնեն։ Սա է ողբերգությունը։ Հիմա ես sense ուղիղ եմ ասում, sense կոշտ եմ ասում, որ հասու դառնա մեր հասարակությանը։ Հասկանան, թե ում հետ մենք գործ ունենք։ Այո, ես չեմ զարմանա, որ Սահմանադրական դատարանի անդամը որևէ գրություն չի ուղարկել դատախազություն, բայց դատախազությունը կարող է ստել։ Որտեղ ինքը որոշում է, որ ոնց վարչապետը եթե ստում է, մեզ հրահանգում է, որ մենք ստենք, ուրեմն ախպեր ջան, ինչի մեր համար էլ սուտ չասենք։ Արդեն սուտը ցանկացած մակարդակով ցանկացածի հասցեին իրանք կարող են ասել։ Իրանց համար արդեն կին, օրիորդ, աղջիկ էլ չկա։ Վիրավորում են չհասկանալով, թե իրանց վիրավորանքի արդյունքում իրանք ինչ հիմար վիճակի մեջ են հայտնվում։ Չէ որ կարող է մի օր էլ վիրավորեն մեկին, այս պարագայում, ասենք Արփինեն հայրը հասկանալի է, եղա 1000 անգամ, որևէ մեկս իրավունք չունենք, եթե լիներ դա կարող է Անդրանիկ Քոչարյանին լինչի դատաստանի ենթարկել փողոցում։ Դու ո՞նց ես համարձակվում այդպես բան ասել։ Այսինքն ես երբ որ մեր կայքում ասում եմ, որ որևէ մեկի կնոջը, աղջկան իրավունք չունենք կպնելու, ընդհանրապես կնոջը կպնելու իրավունք չունենք, եթե չի վերաբերում այդ մեր ասածը նրա պաշտոնի գործողությանը, որպես պաշտոնատար անձ, որտեղ չի կարելի, դա շատ զգայուն բան է։ Մորը, աղջկան, դստերը, թորնուհուն, չի կարելի։ Հայ իրականության մեջ սրա համար մարդիկ արժանանում են մահվա։ Եվ նամուսը պահելու համար մենք նամուս կինո էլ ունենք վերջապես։ Ո՞նց ես համարձակվում։ Այդքան բան եք առյուծի սիրտ կերած տղեկ եք։ Այդ ձեր առյուծի սիրտ կերածը 90-94 թվականին պատերազմում է, ես չեմ տեսել։ Ինձ որևէ մեկը չի կարող ասել, որ ես այդ տարիներին առավել շատ Արցախում չեմ եղել, չնայած Գերագույն խորհրդի падգամավոր եմ եղել։ Առաջին ջոկատներից մեկը ես եմ տարել։ Իմ զինվորներից հիմա կա կորպուսի հրամանատար։ Բայց այդ մարդկանց ես չեմ տեսել այնտեղ։ Հիմա առյուծի սիրտ են կերել, ազգային ժողովում նստած, լոմփո խոսում են,
Կար անպատասխան տա։ Եվ մի եւս կարևոր այս երկու օրը մի իրադարձություն եղավ ըստիս, որը այսօրվա իշխանությունների համար խիստ բնութագրական է, այսինքն այս կերծիկները սուտը մեծ հաշվով բերում է նրան, որ Փաշինյան Նիկոլը իսկապես ձգտում է, որ ինքն է օրենքը, ինքն է ասողը եւ որևիցե մեկը իր խոսքից անգամ իրավունք հետ կանգնելու։ Խոսքս մեր համայնքներից մեկի գյուղերից Նորաշենում, երբ որ ընտրված գյուղապետին Արարատի մարզպետ ունեն Կոկորտիլոսի լավ մասնագետ, այդ ինքն է իրեն այդպես կնքել էլի, դարձել է հայտնի ժողովրդական խոսք եւ այդ գյուղապետին այլևս քանի որ ԿՊ-ին չի պաշտպանել եւ ասում են դու այլևս գյուղապետ չես, 1800-ից ավել ձայն հավաքած եւ 150, 150, 160 ձայն հավաքած ԿՊ-ի անդամին իրենց ակտիվիստին ասում են ժամանակավորապես ինքը կատարի պարտականությունները եւ հիմա այդ գյուղը ով ժողովուրդն է եւ իր ձայնը տվել է գյուղապետին, որը որ համայնքը պետք է կառավարի, հիմա ոտքի է ճանապարհներ էին փակել եւ ասում էին գալու են կառավարության շենքի մոտ իրենց կեցվածքը դրսեւորելու։ Բայց որ ասում էին իշխանությունը ժողովրդին է, ժողովրդի կողմից ընտրված մարդկանց է։ Այս ոնց է։ Եվ հետաքրքիր որ գրություն սկզբի խափելը կներեք պարոն Աղաբեկյան, ինքը ստեղծության իշխանությունը ժողովրդի միջոցով չի ստացել, ինքը բռնությամբ է ստացել։ Այո, որոշակի մասսայի որը մեզ հայտնի մասսա է, աղանդավորները բաները միացան այդ ժամանակ, որտեղ հույս ունեին, որ ամեն ինչի տեր իրանք են դառնալու, գոմիկները, հայտնի միասեռականները եւ այլ լեսբիան կեքը։ Նիկոլը դրանց միջոցով բիրտուժ կիրառելով, բիրտուժ։ Նախորդ իշխանությունն էլ չուզեցավ գնալ, հա, ծանր հետևանքների հանգեցնող գործողությունների, բիրտուժով վերցրեց, զավթեց իշխանությունը։ Եվ զավթելուց հետո, մինչև զավթելն էր նախ ստեր ասում, հետո է ստեր ասում, եթե Նիկոլը կարող է զավթել իշխանությունը, վարչապետի պաշտոնը, ազգային ժողովը, հիմա տեսեք դատարանական իշխանությունն է ուզում։ Իրա կոկորդիլոս խեղտող մարզպետի համար ինչպես դժվար է գյուղի իշխանությունը զավթելը։ Իրանց համար ինչ ժողովուրդ, ինչ ժողովրդի ձայն, ինչ ժողովրդի քվե, ինչ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Այսօր իշխանությունը պատկանում է իրան, Նիկոլին։ Եվ Նիկոլն էլ Իրանից ներքև դրել է ստահակների, բոլորը անխտի ստահակներ են, որոնք իր կամքի կատարողներն են, կարևոր չէ ինքը ինչ վիճակում է այդ հրահանգը տվել, կատարածումներ են։ Հիմա այդ ստահակների միջոցով այո գյուղապետի Նորայրը հրաշալի բարդ է գյուղի Նորաշենի գյուղապետը, որին եւ անձնապես եմ ճանաչում։ Հիմա լավ դուք կամ Մութաֆյան Օհանջանյանն երկու տղային տարել եք հիմա նստացրել եք։ Այս մարդիկ համարում են որ վերջ իրանց դեմ այլևս խաղ չկա։ Իրանք ինչ ուզեն կանեն, ում ուզեն կկալանավորեն, ինչ սուտ ուզեն կարող են ասել, դրա համար էլ դատախազությունը պատահական չի, բա որ ասում ենք վաղը մարդկանց վրա գործեր են սարքելու, սա է, նույնիսկ 37 թվին այտենց չի է։ Չէ, 37-ը։ Եվ վաղ գոնե ինչ-որ մեկը գրում էր, հիմնավորում էին, դատա ուրեմն քննություն կար, դատարան կար, հասկանում եք։ Եվ էլի անմեղ մարդու, իսկ սրանք անմեղ, կապ չունի դու մեղավոր ես։ Մեղք ես գործել, չես գործել, որոշել են, որ քեզ պիտի տանեն, մի գործ սարքեն։ Ասենք որոշել են, որ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թոմասյանը այլևս այդ պաշտոնում պիտի չլինի։ Սանիկներն են հասել, հետո շուտով երևի ընտանիքի անդամներին փորձեն կպնել հարազատներին, հա, այդպես։ Ես որևէ կասկած չունեմ, որ իրանք հենց դրան էլ գնում են։ Տեսեք, ինչքան անմեղ մարդու վրա են քրեական գործեր հարուցում։ Բացարձակ անմեղ մարդկանց նկատմամբ քրեական գործեր են հարուցում, եւ պայմանը մեկն է, ցուցմունք տվեք սրա վրա, դուք խնդիր չունեք։ Սա արդեն Հայաստանում դառնում է ցավոք սրտի ավանդույթ։ Եվ որևէ մեկը չմտածի, որ եթե ինքը այսօր չպայքարի այս ամեն ինչի դեմ անօրինականության, ինքը դրա զոհը չի դառնալու վաղը։ Դառնալու է մենք, սա պիտի։ Այսինքն մեծ հաշվով ժողովուրդը այսօր անկախ զբաղեցրած դիրքից, սոցիալական կարգավիճակից զոհասեղանն է դրված, յուրաքանչյուրը։ Որովիցե մեկը պաշտպանված չի, անգամ իր թիմի անդամները, կառավարության անդամները, եթե պետք լինի ասենք անհրաժեշտության դեպքում դրան զոհաբերել, դրանք բոլոր կզոհաբերվեն։ Հա, այդպես։ Մեզ վերջերս մի հատ ռուսական ֆիլմ է, թե ինչպես հոգեկան հիվանդ, հա, դիցուհի ասենք, թե իշխանուհին ոնց է մարդկանց սպանել տալի, անխտիր, որտեղ ինքը այդ արյունը անդադ ուզում է։ Ինքը բարձում է այդ հոգեկան տվայտանքներ է ունենում, հոգեկան հիվանդություն։ Այսինքն, եթե մարդը այդ վիճակին է, ինքը կարող է տեսները իմիջիայլոց շատ արագ գտնում են այն մարդկանց, ովքեր կամակատար են,
ովքեր իրենց կամքը անխտիր կատարում են։ Ընդ որում, հետաքրքիր է, որ թվում է թե օրինակ ընդհանրեն ինտելիգենցիայի ներկայացուցիչ է, քո ասած դոկտոր պրոֆեսոր է քաղաքագիտության, քո ասած նախկինի արտակարգ ու լիազոր դեսպան է, կապ չունի գինի առևտրով է զբաղվել, բայց ամենայն դեպս նույնիսկ այդ կարգի մարդիկ դառնում են արնախում։ Իսկ իրանց համար արյունը ինչ որ մեկի սպանելը, արյունը խմելը դառնում է բան, բնական ցանկություն։ Մենք իրավունք չունենք թույլ տալու, որ մեր երկրում ուրեմն այդ վամպիրներ հայտնվեն։ Այն էլ այդ կարգի։ Մենք ուղղակի իրավունք չունենք։ Ես ասում եմ, օր-օրի մենք մոտենում ենք մի շատ վտանգավոր շեմի։ Եվ չի բացառում, ասում եմ, որ ուժայինները իրակ արդեն գլուխ բարձրացնեն, հասկանան, որ իրանց էլ են դրդում գործողությունների, որոնց համար վաղ է։ Իդեպ այդ Վանեցյան Արտուր երաժշտական ուղղակիորեն հենց դրա լավագույն ապացույցներ։ Մարդ հասկացավ, որ ինքը մի վիճակում է, որտեղ կարող անի գործողություն, որ վաղը չմիսոր կարող է ցմահել գնա, եթե անի։ Միանշանակ ես չեմ կասկածում, որովհետև ես կարծում եմ դրա համար նաև ինքը եւ պատճառ ուներ, եւ փաստեր ունի, եւ վաղը մյուսերը ստիպված է լինելու նույնիսկ հրապարակել դրանք։ Հիմա տեսեք առաջ լյուստրացիայից խոսացող այդ վայրենի ամբոխը, նույնիսկ Ստյոպիկի նման, Սաֆարովի նման ճիզվիտները, դրանք ինչ է հիմա, ինչի է Վանեցյանը պետական գաղտնիք ասում, ինչի է քաղաքական հայտարարություն անում։ Ով է տեսել հայտարարությունը, որ անվտանգության աշխատակից հետո նայեք տարբեր երկրների Բուշ օրինագահվակը ՑՌՈ-ի ղեկավար էր, հետո դառավ, ընդ որում Միացյալ Նահանգներում շատ երկրներում տեսնենք են Շևարդնաձե, նույն Պուտին, դրանք բոլորը հատուկ ծառայությունների աշխատողներ են եղել, կամ հատուկ ծառայություն, դրանք են դառնում հետո պետության ղեկավարներ, որտեղ իրանք շատ ամենաիրազեկված եւ փորձառու մարդիկ են։ Նրանք ասում են, ով է տեսել տարբեր երկրներում հանկարծ այդ ծառայության աշխատակիցները զբաղվեն քաղաքականությամբ կամ քաղաքական հայտարարություններով։ Դա գիտությունը տեսուր է մտել։ Մեկ տպավորություն է ստեղծում, ինչպես ժամանակին Հռոմիկասեր Կալիգուլան իր ենթականների նվաստացնելու համար ամենասիրած ձյուն սենատրի կարգավիճակի տալիս տանում էր նիստերի, մեկ-մեկից թվում է, որ շուտով այս կառավարության անդամների կամ ազգային ժողովի իմ քայլ խմբակցության պատգամների մի մասի փոխարեն ուղղակիորեն կարող է, այդպես ասենք, հոգեբուժարանների այդ անձնակազմից կամ ասենք բականին տրանսվիստիտ արվամոլիկամոլներ կան, սեռափող, մարմնով, մտքով եւ այլն, մեկ էլ հիմա ասենք կարող է որոշում կայացնել դրանց տան ինչ է եղել, ասենք Կալիգուլան ձիա տանում, էս էլ իրան հոգեարազատ, իրան շատ սիրելի մարդկանց տան։ Պարոն Նահապետյան, ես ձեզ ասեմ, էլի ժողովրդի մեջ խոսում են, գիտես, ժողովուրդը մեր հիմա այնքան իմաստուն է դառել, որ անտեղի տեղը չի խոսում։ Իրանց այդ քայլա Չալոյի, շանը ասում եմ, հիմա շատ փոշմանել են, որ իրան էլ падգամավոր չեն սարքել։ Չի բացառում, որ այդ Չալոյին տանեն падգամավոր իրանց հետ։ Իրանց հետ քայլել Կալիգուլայի ձին փոխարինվում է իրանց Չալոյով, հա։ Չի բացառում, տեսեք հիմա թվում է թե աբսուրդ ենք ասում, չէ, բայց այդ մարդը բայց Կալիգուլան ձին տալել է աբսուրդ չի։ Իրանց հետ քայլել է։ Հələ Կալիգուլային է գոնե ձի էր այդ ձին, այս Չալոն իրանց հետ քայլել է։ Ընդորում ամենաշատը ասում են Չալոն է հենց քայլել, ամենաշատ քայլածին այնտեղ այն Արմենուի Ղազարյանն է, չէ, Թագուի Ղազարյանն է, մեկը կապույտ մազերով Լեռնուհի է, Գեղեցկուհի է, Դիցուհի է, թե լեսբիանկա է, չգիտեմ, նրանք տարել են ինչի համար։ Նա հարձակվել էր Արցախի դեսպանատան ներկայացության վրա, պլակատներով Արցախը Ադրբեջանի հող է, Արցախը բռնապետություն է, Արցախը պետք է վերացնել։ Հիմա այդ մարդը ազգային ժողովում նստած է, Չալոն խիպտի չէ նստի, գոնե այդ անասունը, անմեղ անասուն է։ Չէ՞ դու գաղափարակից սկզբից մինչև վերջ կողքները կանգնած։ Քայլել է հետները։ Այնպես որ այդ Կալիգուլայի պատմության վրա մենք կարծես թե բան ենք անում, հեգնում ենք, բայց չի բացառում, որ Չալոյին վաղ ինչ-որ մեկի տեղ падգամավոր դառնան։ Ասում են ցուցակի վերջում գրած է Չալո։ Նույնիսկ իրանց իմ քայլը։ Հալավ էս աբսուրդի թատրոնի շկապ դիցեքվի պատերազմող երկրի։ Հասարակությունը, պարոն Նահապետյան, մեր քաղաքացիները, այո, թեկուզ հիմա տեսեք իրանք անցել են կոշտ զրույցի, այնպես կոպիտ, տղամարդուն ոչ վայել լեքսիկոնի։ Իրանք եթե տեսնեն մենք ընկրկում ենք, մենակ ինձ վայել չի էս տոնով խոսելը եւ էս ձևով խոսելը։ Ես համարում եմ դա ինձ համար անպատվաբեր բան, բայց որովհետեւ իրանք ուրիշ լեզու չեն հասկանում։ Իրանք ուրիշ լեզու չեն հասկանում։ Իրանց հետ պիտի խոսել իրենց լեզվով։ Ժամանակին ես, չգիտեմ, Դանիելյանն էր թե Մայլյանը, որ
Հիշում եք այն շատ փիս-փիս բառեր էր օգտագործում, հա, վատ։ Ասում էր իրանց հետ մի խոսել իրենց լեզվով։ Ճիշտ էր ասում մարդ։ Ընկալել էր, որ այս մասսան, այս բիդլը, որ ասում են, այս այն մասսան է, որ մարդկային լեզուն, մարդկային տոնայնությունը, քաղաքակիրթ զրույցը չի ընկալում։ Իրան պիտի ասես իր լեզվով։ Սա է, պարոն Նահապետյան, եւ ես ուղղակի ասում եմ, օր առաջ պետք է ամեն ինչ անենք, մոբիլիզացնենք ուժերը, տեսեք իրանք վաղը միսօր լրատվամիջոցներն էլ կփակեն։ Իդեպ հունվարի Այսօր ավելի ազատ կայք, քան մեր կայքն է չկա, բայց ես կարծում եմ օր առաջ իրանք կգնան նաև դա փակելու։ Պետք է մենք ամեն ինչ անենք, որ չհասնի դրան։ Որտեվ մենք բնականաբար տեղեկատվության մեջ դաշտ ունենք եւ այդ տեղեկատվությունը գոնե հասցնում ենք մեր ժողովրդին։ Տեսեք, ես չեմ կարծում, որ պարոն Ծառուկյանը շատ կուզենար, որ իր կենտրոն հեռուստաընկերությունում հայելու առաջ հաղորդաշար Անժելա Թովմասյանի փակվեր։ Իմիջիայլից որ բավականին բարձր վարկանիշներ այդ վերջի հաղորդումը ինձ հետ արեց։ Իմ հաղորդումից հետո իր հետ Անժելայի այդ ուրեմն հաղորդաշարը փակել են։ Բայց հույսով եմ անպայման կբացվի, նույնիսկ ես Անժելային առաջարկել եմ, որ մեր կայքը պատրաստ է, բայց հույս ունեմ, նորից եմ կրկնում, որ կենտրոն հեռուստաընկերությունը անպայման կվերականգնի այդ հայելու առաջ հաղորդաշարը, որը համարձակ կերպով Անժելան կարողանում էր հրավիրել բոլոր նրանց, ում հանրային կոչված է, որ պարտավոր է հանրությանը իրենց այդ սորոսական ազատությունը եւ առաջին ԵՄ-ը, որոնք շանթը հիմա գիտեք ամբողջությամբ ծախվել է եւ հասարակությանը ըստ էության վարկաբեկելով է զբաղված։ Վարկաբեկել ոչ այն իմաստով, բայց իրանց հաղորդաշարերի իմաստը հասարակությանը զոմբիացնելն է։ Դրանց դեմ մենք ըստ էության հստակ բացի 5-րդ տալիքը, կենտրոն հեռուստաընկերությունը, մեր կայքը եւ եւս մի քանի կայքեր 168-ը, շատ ես անները մեկ-մեկ հիմա չտամ, բայց շատ քիչ են մնացել։ Եվ մենք պարտավոր ենք ամեն ինչ անել, որ հանրությունը օր առաջ իմանա այն վտանգավոր սահմանագծերը, որ կարող են այսօրվա իշխանություններն անցնել եւ ըստ էության վնասել մեր ազգային ու պետական շահը։ Իդեպ մյուս տարվա հունվարից մետրային, դեցիմետրային հեռուստաընկերությունների նոր կարգ մրցույթ նման բան է դրվելու։ Ես կարծում եմ, որ այդ մրցույթ անցկացնելու բուն նպատակը գոնե նվազագույնը երկու հեռուստաընկերությունը եթերից հանելը, որոնք այս կամ այն ձև քիչ թե շատ կամ 3 միգուցե Արնյուսը, կենտրոնը եւ TV5-ը։ Այսինքն իրականում իրենք 4 իշխանություն կոչվածի հեռուստատեսային տարբերակը փորձելու են չեզոքացնել։ Եվ այդ առումով ամբողջ իշխանությունը կենտրոնանալով կամ կենտրոնացնելով մի մարդու ձեռքում, որը բավականին այսպես հայտանիշներ ունի, սիմպտոմներ ունի, դա լավագույն տարբերակն է ձեզ հետ համեմատ լինելով թուրք-ադրբեջանական տանդեմի ռազմաքաղաքական ղեկավարությանը, որը ընդամենը միջնորդավորված Սորոսի միջոցով կարողանա ցանկացած հարց Հայաստանում լուծել։ Մեկ զանգ եւ ասենք կորոշվի Արցախի հարցը, մեկ զանգ ենթադրենք Հայաստանում Արցախում կան հիմա մարդիկ, պարոն Նահապետյան, սա ձեզ ասեմ եւ կարծում եմ էլի լույսը Հայաստան Արցախից է գալու։ Արցախում կան մարդիկ, ովքեր այս կործանարար քաղաքականության պատճառները հասկանում են եւ դրանց ամենակարևորը նախագահի տեխնացու Վիտալի Բալասանյանն է, Արցախի հերոս գեներալ։ Իմիջիալից որի նկատմամբ գիտեք, որ տարբեր մանիպուլյացիաներ են առնում, դատախազություն, հատուկ քննչական ծառայություն։ Նպատակը մեկն էր, ասենք, արգելել, որպեսզի Բալասանյանը կարողանա Հայաստան գա եւ Հայաստանից դուրս ու ներս ելումուտ անի, իրենց փակել Բալասանյանին, կտրելով նրա բոլոր կապերը արտաքին աշխարհի հետ։ Բայց կարծում եմ դա էլ իրանց չի հաջողվի։ Որտեղ տենց ստորություն անել է, ինչ որ հիմա անում են Հայաստանյան իշխանությունները, Արցախի իշխանությունների նկատմամբ եւ ընդհանրապես Արցախի նկատմամբ, ինչքան էլ ուզում է Վնգստան, որ իրանք վատ բան չեն անում, իրանք շատ վտանգավոր բաներ են անում։ Եվ ցավում եմ, որ Արցախի որոշ նախկին բարձր պաշտոնատար անձինք, նաեւ նախագահի տեխնացուները կամ սա չեն գիտակցում, կամ ընդհակառակ իրանք էլ ի սկզբանե այս ամեն ինչի հիմքում եղել են։
Շատ վտանգավոր բաներ է։ Մենք պարտավոր ենք Արցախում նաև այն ուժերի սատարել, չնայած ես կարծում եմ հասարակությունը գնա դրան, որոնք այս իշխանությունների կամակատարը գոնե չեն դառնա այդ առումով։ Այլապես պատկերացեք ինչ կլինի Արցախի վիճակը։ Մեծ փորձություններ ա մեզ սպասում եւ այդ փորձությունները մեր միջով անցնելուց հուսանք, որ մեր ժողովուրդը ավելի շատ փորձառություն ձեռք կբերի, կդիմագրավի եւ վերջում ինչ կցանկանայիք այս մեր ոչ հեշտ եւ բավականին ծանր կարելի ասել ժամանակների վերաբերյալ ձեր մոտակա կանխատեսումը կամ այն ելքերն ու այն ճանապարհները, որ կարող է պատվով դուրս գանք այս ամենի մեջից։ Գիտեք, ես ասեմ բարձ, առաջ երբ որ Թավշյա հեղաշրջում այդ բռնազավթում իշխանության նոր էր եղել, երբ որ դուրս էիր գալի փողոց, զգում էիր հասարակության դե հանրային մարդ ես, քեզ բոլորը ճանաչում են, չնայած ասենք իմ նկատմամբ կոնկրետ երբեք չի եղել վատ վերաբերմունք, բայց հայացքներից զգում էիր, որ մի ձևի բան կա, անկալելիություն իրանց կողմից, թե ինչի ես դու օրինակ մեր նոր հեղափոխությունը տենց բան անում, չէ՞ որ այս մարդիկ եկել են ազատագրելու, բոլորին սիրով ու համերաշխությամբ լցնելու, բայց հիմա որ քայլում եմ, հավատացեք, 10-ից 9 մոտենում է, անպայման ուզում է ձեռքդ սեղմել եւ ասում է կներեք, մենք այն ժամանակ ձեզ չէինք հավատում, բայց պարզվեց դուք ճիշտ եք։ Աննապետան ասում, այլ է հենց վերցնել ես, հա, տեսախցիկները, գնալ հենց այս մեր կողքի փողոցները, որտեղով ասում եմ, ես միշտ քայլում եմ, առաջի անգամներ այդ նոր հեղափոխությունից հետո քայլերուց զգում էիր այդ վերաբերմունքը։ Հիմա զգում ես, թե ինչքան քո նկատմամբ հարազատաբարի իրանք են մոտենում, խոստովանում են, որ եղել են հեղափոխության կողմնակից, բայց ցավոք պարզվեց, որ դա ազգակործան բան է եւ շատ արագ պետք է այդ ամեն ինչից ազատվել։ Հավատացեք, սա է այսօր հասարակության։ Եվ եթե որևէ մեկին թվում է, թե ինքը այդ ինչ որ կառույցների միջոցով կարող է իր մեն իշխանությունը հաստատել լինել հոգեկան տենց ծանր բաների արդյունքում, հասարակությունը թույլ չի տա։ Իսկ հասարակությունը եթե ոտքի կանգնեց, հավատացեք, այսօր ես կարծում եմ շատ շատերը հասկանում են, որ մենք անցնում ենք այն կարմիր գիծը, անցնում ենք։ Իշխանություններն արդեն անցել են, բայց հանկարծ ազգովի չանցնենք այդ կարմիր գիծը, որից հետո այլևս ես ասում եմ, այդքան կոչեր են իսկ առաջարկել է, որ գնանք օժանդակենք, նույն Նիկոլ Փաշինյանին։ Հասկանում եք, այն առաջի օրերին դե լավ 100 օր տեսակ մենք ոչինչ չասեցինք քննադատական։ Եվ պատրաստակամություն հայտնեցինք, որ եթե նույնիսկ անվտանգության խնդիրների հարցում, Արցախի հարցում, բայց պարզվում է, այս մարդիկ չէ, որ հստակ ուղղորդվող ուժ կա, ուղղորդող իրենց ուժ կա, որը ծրագիր է դրել Հայաստանն ու Արցախը կործանելու։ Եվ ցավոք սրտի բոլորը տուրք են տալի այսօրվա իշխանությունները։ Գծին մեր միակ նպատակը պարոն Նահապետյան եւ ես որպես նախկին սպայի, որը շատ բան է տվել այս հայրենիքին, իրավունք ունենք դա թույլ տալու։ Իմ ասածը կարծում եմ այդ ձեր ասած մարդիկ, այն արժանապատիվ հայերը, որոնք եւ կենսագրություն ունեն, եւ սկզբունքներ ունեն, եւ արժեք ու արժե համակարգ ունեն, հրապարակավ առանց վախենալու իրենց դիրքորոշումը կեցվածքը պետք է ասեն, որ իսկապես ծանր ժամանակներ է։ Սա իսկապես գնալով խորանում է մի process, որը որ ուղղակիորեն կարող է մեր ժողովրդի, մեր երկրի գլխին կախվի, այնպես ինչպես 104 տարի առաջ Արևմտյան Հայաստանում ցեղասպանության այդ մեծ վտանգը, որովհետև ինչ ասելա ցեղասպանություն, ժողովուրդը պատրաստ չի քեզ սպանողին դիմադրելու։ Հիմա այն որ մեր զավակները, մեր ընկերները զոհվում էին արվոչինչ, որ հայրենասիրությունը, ատավիզմը եւ այլն, ադրբեջանցիները բարի են այդ ժողովրդի մասին պետք է մտածվի եւ այլն։ Կարծում եմ, որ իսկապես այդ կարմիր գծերը, շատ կարմիր գծեր հոգեբանորեն իրենք անցել են, իսկ մենք այդ էյֆորիան ժողովրդի մոտ ակնհայտ է որ անցել է, հա։ Երբ որ այս անարդարությունները, խոսքը գործի հետ չբռնելու իշխանությունների կեցվածքը, իրենց բյուջեի փողերը ցոփ աչուձախ ծախսելը, սեփական խրախուսումները, քաղաքը կեղտի մեջ կորելը, սուտը կեղծիկ ակնհայտ, վաղ թե ուշ մարդ հասկանում, ուղղակի շատ դժվար է որ մարդը հետ կանգնի, ասի ես սխալվել եմ, բայց գալու է մի բան, որ մարդը հասել է իսկապես ես սխալվել եմ եւ դա աստված որ օր առաջ մարդիկ այդ բանը հասկանան
Եվ որ պայն որ ժողովուրդը կանգնի, ես առավել քան համոզված եմ, փախուստ այնքան արագ կլինի ինքը իր թիմը եւ այլն, որ նույնիսկ մենք չենք էլ պատկերացնի, որովհետեւ ստախոս մարդը, կեղծողը, անկանխատեսելի եւ այլն, հոգեբանորեն իրենք վախկոտ են։ Դա այդպես է, այդ արատները, այդ մեղքեր ունեցող մարդիկ վախկոտ մարդիկ են։ Այդ վախկոտ մարդուն ընդհանրապես անհրաժեշտ բան, երբ որ ժողովուրդը կանգնի ու ասի փխք, կարծում ամեն ինչ կգնի իր տեղը։ Հավատացեք, որ շատ դեպքերում փեղկ ասելուց սրտները կարող է կանգնի ուղղակի։ Դե կամաց կասի, ուժեղ չի ասի։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, հուսանք, որ մարդիկ այդ քնից, թմիրից արագ պետք է արթնանան, որ աճ ու ձախ նայեն, գնահատեն, փորձեն ոչ թե վերնագրերով, այլ նկարներով գնահատել, այլ պատճառ հետևանքային կապերը եւ յուրաքանչյուր պետական բարձրաստիճան պաշտոնյա չինովնիկի գնահատականը լինի իր արած գործերը եւ այդ գործերով գնահատեն։ Հուսանք, որ մոտ ժամանակներս մեր ժողովուրդը որոշակի հավաքական միակամություն հանդես կբերի այդ հարցում։ Առողջ եղեք, մնացեք խաղաղությամբ, միշտ նոր հանդիպում եթերում։